Դուք ներկայացրեցիք, ահագին էլ ժամանակ ունեիք, բայց ցավոք սրտի այս նախագծերի փաթեթի բուն հակասոցիալական էության մասին չխոսեցիք։ Հիմա դուք սահուն կերպով ասում եք՝ համահարթեցնում ենք երեխայի ծննդյան միանվագ նպաստը։ Բայց դուք չեք ասում, որ օրինակ այսօր ստանում է երեխան, երբ որ երրորդ ընտանիքի կամ չորրորդ, հինգերորդ երեխան է, երկու անգամ ավել կամ երեք անգամ ավել միանվագ գումար, քան դուք առաջարկում եք։ Այսինքն 1 միլիոն դրամը երրորդ երեխայի համար այսօր վճարվող միանվագ նպաստը, 1 միլիոն դրամը դուք ասում եք թող դառնա 500 հազար դրամ։ Ճիշտ է։ Հիմա երկրորդ կարևոր խնդիրը։ Դուք բերում եք ժողովրդագրության վերաբերյալ, ասում եք նպաստները, անունը փոխում ենք, չգիտեմ ինչը դարձնում ենք նպաստ։ Լավ։ Բայց այն ամենակարևոր խնդիրը, որ 2018 թվականից սկսած խոսվում է եւ նաեւ ձեր կառավարության ծրագրերում կա, բազմազավակ ընտանիքների աջակցության մասին համապարփակ օրենքի նախագիծ, որ նաեւ երկու անգամ ներկայացրել եմ, մերժել եք։ Ինչի՞ չեք բերում, որ համալիր աջակցություն ցուցաբերեք այդ ընտանիքներին։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան։ Այսօր երրորդ, օրինակ, երրորդ երեխան երբ ընտանիքում ծնվում է, ստանում է 1 միլիոն դրամ միանվագ նպաստ։ Նաև նշեցի, որ 2022 թվականին կառավարությունը մի այսպիսի էքսպերիմենտալ ծրագիր հաստատեց, որով կգնահատեր արդյոք այն ունենում է ազդեցություն երրորդ կամ ավելի բարձր կարգաթվով երեխաների ընտանիքների ծնունդների վրա եւ, ինչպես նշեցի, այդ էքսպերիմենտը կարող ենք հաջող համարել, որովհետեւ 22 թվականին գործարկված ծրագրի ժամկետը 2025 թվականի դեկտեմբերի 31-ն էր, եւ ձեր հաշվարկով այսօր ստանում է, եթե չհաշվենք այդ ծրագիրը, ստանում է 1 միլիոն, մեր նոր առաջարկով ստանալու է կես միլիոն եւ դրան գումարվելու է 6 տարի շարունակ 50 հազար դրամը, որը 3,6 միլիոն պլյուս կես միլիոն, 4 միլիոն 100 հազար, ընդ որում նշեմ, որ 50 հազար դրամ ստանալը, եթե անկանխիկ եղանակով ամբողջությամբ ծախսվի, մինչև 10 հազար դրամ էլ հետվճար կարելի է ստանալ, եւ դա 6 տարի շարունակ կարող է տեղի ունենալ, եթե անկանխիկի տոկոսը հետագայում չբարձրանա կամ փոփոխությունների չենթարկվեն։ Արձագանքից հետո, համեցեք։ Պարոն Խաչատրյան, անկախ նրանից դա եղել է ժամանակավոր ծրագիր թե ինչ, կոնկրետ 2025 թվականին, երբ որ մեկի ընտանիքում մեր հայրենակիցներից ծնվել է երրորդ երեխան, ստացել է 1 միլիոն դրամ միանվագ օգնություն, ասենք, կամ գումար, իսկ նաև այդ ծնողը ստացել է 60 հազար, բանը, 50 հազար, չէ, կարծեմ, ամսեկան նաև 50 հազար դրամ։ Հիմա դուք ասում եք, եկեք սա անունը դնենք նպաստ, ավելի կայուն հիմքեր օրենքում, շատ լավ, այդ նորմալ է։ Բայց մի դրական բան որ անում եք, ինչի եք անպայման մի հատ էլ հետը բացասական հակասոցիալական անում։ Ինչ եք մարդու 1 միլիոն դրամ ստանալիք միանվագ դրամական օգնության չափը կամ նպաստի չափը դարձնում 500 հազար։ Էս պարզ բան է, թե չէ հիմա, այո, որ ավանդ դնի այդ փողը, էլի տոկոս կստանա, որ, չգիտեմ, ներդնում անի փոքր բիզնեսում, ավելի կաճի, այդ բան ենթադրյալ շղթան թողեք, կոնկրետ հարցին կոնկրետ պատասխան տվեք։ Կոնկրետ հարցին, պարոն Ավետիսյան, կոնկրետ պատասխան ենք տալիս։ Գործում է նպաստի մեկ տեսակ, այս դեպքում, որը քննարկում ենք, որը միանվագ նպաստն է, 1 միլիոն է։ Մենք հիմա առաջարկում ենք այն ծրագիրը, որը գործարկվել էր 2022 թվականին 3 տարի ժամկետով, 4 տարի ժամկետով, ավարտվում է եւ այդ փորձառությունը բավական դրական արդյունքներ է գրանցել։ Մենք հիմա ասում ենք 1 միլիոնի փոխարեն կտանք 4 միլիոն 100 հազար դրամ։ Հələ այդ ավանդ բան, այդ ամեն ինչը դնենք մի կողմ։ Ինչ վերաբերում է նրան, որ այս ընթացքում մենք էքսպերիմենտ ենք արել, այո, եղել են ընտանիքներ, ովքեր դրանից շահած են դուրս եկել, որտեղ երկուսից էլ օգտվել են միաժամանակ, ինչը կարծում ենք դրական բան է, բայց նաև համաձայն չեմ այն մտքի հետ, որ տուժելու են ընտանիքները, այն իմաստով, որ մենք այս համահարթեցումը առաջարկում ենք ուժի մեջ մտցնել 26 թվականի սեպտեմբերի 1-ից, որպեսզի այն ընտանիքները, ովքեր այսօրվա գործող պայմաններով պլանավորել էին ունենան երեխա, իրենց լեգիտիմ ակնկալիքը դրանով չնվազեցվի։